Ֆորտուն համարձայնի եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Աշխատանքային շաբաթը մարզկենտրոնում մեկնարկեց քաղաքապետարանի բաժինների ղեկավարների խորհրդակցությամբ։ Օրվա գլխավոր թեմաները խնայողությունները, ծառայությունների գների բարձրացումն ու աշխատողների կրճատումներն էին։ Կառավարությունը կտա արդյոք վթարային շենքերի, ճանապարհների ու կամուրջների նորոգման գումար։ Դիմակայելու Վանաձևը թողարկման առաջին տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարների այս շաբաթվա խորհրդակցության կարևորագույն թեման դիմակայելու Վանաձևի փնտրտուքն էր։ Խորհրդակցում էին, որտեղից ինչ գումար հայթայթել, ինչպես ներուժը համակենտրոնացնել և ինչպես պայմանները վերանայել այս տարվա մարտահրավերներին դիմակայելու համար։ Վանաձորի քաղաքապետի խոսքով դեռևս անցած տարի աշխատավարձի նվազագույն շեմի բարձրացումից գոյացած պարտքն անցնում էր 368 միլիոնը։ Պարտքերի մարման համար ակնկալվում էր կառավարության աջակցությունը, սակայն հույսերը չեն արդարացել։ Բերը կրկին մնացել է թիմի ուսերին։ Կառավարությունը այդ գումարներից ընդամենը 68 միլիոնը նորից ֆինանսավորում, այսինքն մոտավորապես 50 միլիոնն են ավելացել մեր դոտացիայի։ Մենք մոտավորապես 200 միլիոնի ներուժ ունենք։ Նաև ասել, որ մենք նամակներ էինք դրել, ուրեմն բազմաթիվ անտառային հանրային շենքերի անգացման, ուրեմն նաև քաղաքի մի քանի կամուրջների վերանորոգման առումով, բայց կառավարությունից պատասխան եղել, որ 16 թվականին որևէ բան չեն կարողանում։ Կրճատումների հիմնական թիրախը կրկին նախադպրոցական ուսումնական հաստատություններն են։ Համայնքի ղեկավարակրթության և մշակույթի բաժնի ղեկավարին հանձնարարեց անխտիր բոլոր մանկապարտեզներից ծնողական միջոցների հավաքագրումը ավելացնել ևս 2500-ական դրամներով։ Ուստի շուտով առաջարկը կներկայացվի ավականու քննարկմանը։ Կրճատումների ձերծ մնալու համար քաղաքապետարանի ներսում կլինի նաև աշխատակիցների հաստիքների վերաբաշխում։ Այլ ճանապարհ չկա, հավելեց Դարփինյանը։ Համայնքը դժվարություններ ունի նաև սեփական եկամուտների հավաքագրման գործում։ Նախորդ տարվա համեմատ հավաքագրման ցուցանիշներից հետ են 24.4%-ով։ Հաշվարկել են, եթե ամենօր չապահովի 2 միլիոն դրամի մուտք, ապա ամսվա վերջին լուրջ խնդիրների առջև կկանգնեն։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց քաղաքի սանիտարական մաքրման և կենցաղային աղբահանության, թափառող կենդանիների վնասազերծման, վարված լամբերի փոխարինման, կանաչապատման ու ծաղկապատման մասին։ Համայնքապետարան ոստիկանություն համագործակցությանն անդրադառնալիս համայնքի ղեկավարը նաև հիշեցրեց, թե ինչ է սպասվում աղբը չնախատեսված վայրում թափողներին։ Պարտադիր հեռուստատեսությունով բարձրավանքի ենթարկում նաև դուգան։ Հերմինե Յավերյան, Նարայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Արցախյան հերոսամարտին նվիրված Վանաձորյան օրերի հատուկ թողարկման ընթացքում անդրադարձել էին 80-ականների վերջին Վանաձորում ձևավորված ջոկատներին, այդ թվում նաև Նժդեհայում ջոկատին, որի ներկայացուցիչը Գևորգ Զաքարյանը մեզ հարցազրույց տալուց 10 օրից ստանձնեց սահման մեկնող կամավորների հերթական ջոկատի ղեկավարությունը։ Ջոկատը մեկնեց հերթափոխելու։ Նազլուխանյան Արկադի։ Մալխասյան Մհեր։ Ես եմ։ Մանուկյան Ավետիկ։ Երկրապահ կամավորների նոր ջոկատի հրամանատար նշանակված Գևորգ Զաքարյանն ընթերցում է ջոկատի անդամների անունները։ Լոռոմարզի երկրապահ կամավորական միությունը մոտ 70 հոկանոց երկրորդ խումբն է ուղարկում Արցախ։ Խմբում ընդգրկված են կամավորներ մարզի բոլոր տարածաշրջաններից՝ 4 հոկի Տաշիրից, 11-ը Սպիտակից, 14-ը Ստեփանավանից և 30-ը Վանաձորից։ Լոռու երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանիսյանի հավաստմամբ հավաքը կախված չէ սահմանին իրավիճակին փոփոխության հետ, և կամավորները մեկնում են Արցախ փոխարինելու առաջին խմբին։ Ուղղակի մեր տղաներին օգեարտել հոգնել են դիրքերում, փոխում ենք, որպեսզի կարողանան կան հանգստանան նորից 10-15 օրից նորից հերթապահ կատարենք։ Ղարաբաղի ադրբեջանական սահմանին մարտական գործողությունների սկսելուց ի վեր ապրիլի 3-ին մոտ 120 կամավորներից բաղկացած առաջին խումբը Լոռու մարզից մեկնել էր Արցախ։ Լոռու ԵԿՄ նախագահի խոսքով կամավորները համապատրաստից են մեկնել սահման։ Խմբի մի մասը գտնվում է Զորամասում և կատարում մարտական առաջադրանք, մյուս մասն էլ Ստեփանակերտում է, որպես պահեստային։ Սահմանի վիճակը իմանալուց անմիջապես հետո մի քանի ժամվա մեջ մեծ քանակի տղաներ հավաքվեցին, ովքեր
ունեին մարտական փորձ եւ այդ տղաները համապատրաստի մեկնեցին եւ փորձեցին մասնակցել պաշտպանել մեր Կամավորականներին ճանապարհելու եկած Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը նշեց, որ մարզպետարանը սահմանի կանգնած ինվորի կողքին է։ Վերջինս հավելեց, որ մարզպետարանի եւ Գուգարաս թեմի վերահսկողությամբ ստեղծված Լոռի Արցախ անձնախմբի միջոցով համագարկվում է օգնությունը եւ ուղարկվում Արցախ։ Վերջին դեպիալներով Լոռի Արցախ անձնախմբի միջոցով հանգանակվել է 20 միլիոն դրամից ավելի գումար։ Կանոնակարգեցին հանգանակությունների խնդիրը, որպեսզի օգնությունները Ղարաբաղ Արցախի Հանրապետություն տարերայնորեն չգնան, վերահսկելի չլինի, նաև մարդկանց նվիրատվությունները, մասնակցությունը նաև Երևան։ Արավոտյան Արցախ մեկնած կամավորների ցանկում հիմնականում Արցախյան պատերազմի մասնակիցներ են։ Կամո Հովանիսյանը նշեց, որ բացի ազատամարտիկներից կամավորագրվել են նաև պարտադիր զինծառայություն անցած երիտասարդներ։ Ազատամարտիկներն են մեծ թիվ կազմում, բայց նրանց կողքին նաև բանակի զորացրված երիտասարդներ այսօր մեկնոնեի մեջ կան ավելի երիտասարդ տաներ, ովքեր այն տարիներին պատրիոտների նրան շատ փոքր, բայց առանց համամերձ գոտում եւ պատրաստ են այսօր իրենց զորակցությունը հայտնել երկապային։ Այսօր բանակը պատվով իհարկե կատարում է իր պարտականությունը, բայց մեր լինելը զինվորի կողքին օգուտ կլինի եւ ոչ թե վնաս։ Եթե ես առողջ տղայ եմ, ինչի՞ մազկի կողը չլնեմ։ Ինչու չլնեմ այն մարդկանց կողը, այն տղայի կողը, ովքեր ժամանակին պատերազմ են հաղթել։ Շատ շատ օրինակ ես ես երիտասարդության ցավը տանեմ, օրս արի ամենայն ազնվության եմ ասում, ձեր ցավը տանեմ, ստեղ ոչ թե շինծու կամ ավելն որ բաներ կա, դրանք չէ, ցավ բոլորը մարտականներն են, ներնեմ ձեզ։ Ես երկու անգամ նախկինում վիրավորված եմ, հիմա ոդից պրոբլեմ ունեմ, բայց մեծ սրդով, ուրախ, ոնց ասած, ես գաղապարապես եմ գնում, ես հասկանալով եմ գնում, ես գինդի մուր եմ գնում, ինչի համար եմ գնում։ Հետ սահմանին կանգնած կամավորներին ուղարկվեցին անձրևապաշտպան վրանցիկնոցներ, զինվորական բաճկոններ, սննդամթերքի եւ այլն։ Հայկական սփյուռքը Հայաստանի ու Արցախի կողքին, Ռուսաստանի Դաշնության Գելենջիկ քաղաքի հայ համայնքը իր զորակցության արտահայտության վանաձորում էր։ Լոռու մարզից սահման մեկնած 110 կամավորների ընտանիքներին բաշխվեց նրանց կողմից բերված պարանամթերքը։ Մանրամասները տեսանյութում։ Այդ այև Ավետիք Մարգարյանները Ռուսաստանի Դաշնության Գելենջիկ քաղաքի հայկական համայնքի ներկայացուցիչներ են։ Հայաստան են եկել դժվար պահին հայրենակիցներին զորավիկ լինելու։ Բարձր գնահատելով հայկական բանակի և հատկապես կամովին սահման մեկնած մեր դիրքապահների հայրենանվեր քայլը ու հայրենիքի ազատագրման գործում սեփական ներդրումն ունենալու մեծ ցանկությամբ նախաձեռնել և իրականացրել են Գելենջիկի հայկական համայնքի միջոցներով պարենամթերքի հավաքագրման ու Հայաստան տեղափոխման գործընթացը։ Միտքը ծագեց անմիջապես մեր քաղաքի շատ հայերը ցանկություն ունեցան ինչ-որ մի բանով օգտակար լինել իրենց հայրենիքին, իրենց հայ ազգին, որ դժվար պահին գոնե ինչ-որ մի բանով կարողանան աջակցել այս ընտանիքներին, ովքեր գտնվում են հիմա մեր սահմաններում։ Ռուսաստանում կան շատ լավ հայեր, որ այս օրադրության պատրաստ են մեր կողքին կանգնել, օգնել և անում են։ Մեր Գելենջիկի համայնքը մի մարդ նման կանգնան, հավաքվեցին, այս օգնությունը կազմակերպեցին, բերեցին մեր հայերի համար, մեր եղբայրների, քույրերի համար։ Մարգարյանները նախայցելել են Կողբի զորամաս, ապա եկել Վանաձոր։ Ամբողջ ճանապարհին հատկապես վրացական սահմանը հատելիս դժվարություններ են ունեցել, սակայն ոչինչ չի խանգարել, ինչպես իրենք են ասում, իրենց քույր եղբայրներին ժամ առաջ հասնել ցանկացողներին։ Մտնելով Հայաստան հայողը մենք լավ զգացինք, լսելով շատ լավ բաներ, այս ամեն ինչը, զորքը, այս երեխեքի արարմունքը, այս մայրերի ամեն ինչը, ուղղակի մենք ոնց որ ջայլացանք նորից, դուխ առանք էլի, որ
լավ ամեն ինչ է։ Զորամասում տեսած երեխաներով այնքան հպարտացած եմ, որ նման երեխաներ աշխարհում իրոք չկան։ Այն աստիճանի հպարտ, այն աստիճանի, ես չգիտեմ, դաժե բարձ չեմ կարողանում գտնեմ, ասեմ, ինչքան բարձր անձնավորություն են մեր երեխեքը, շատ եմ հպարտանում, Աստված իրանց տա առողջություն, հաջողություն, թող բոլորը վերադառնան իրենց տները, որ մայրերը արտասունք չունենան։ Հայաստանից հայրենասիրական ոգով տոգորվելու եւ երկուստեք նույն կենսական էներգիայով նշնչվելու հիասքանչ հնարավորություն էր։ Մենք պետք է միասնական եւ ուժեղ լինենք, որպեսզի թշնամին ու բոլորը իմանան հայնով է ու մեզնից վախենան, իր խոսքում նշեց Ավետիք Մարկարյանը։ Գիտեք ինչ, ես զարմացած եմ, որ մեր ազգը կարացավ այս փոքր ժամանակում մի սենց դառնա մի բուր ու լավ պատասխան տալի թուրքին։ Եթե մեր մայրերը քույրերը զենք են եկալուն ձեռները, դուրս են գալու պատերազմին, դու պատկազեք դրանց ինչ են ծնվելու, առյուծներ են ծնվելու, չէ՞, այդ առյուծների մեջ էկո որ չկա, սաղ առյուծ են, ես գոհ եմ իմ ազգով, հպարտանում, որ մենք հայ ենք, ես դրանց մայրերի հայրերի ցավատարում, որ դրանց երեխեք ունեն։ Տպավորություններով միմյանց հետ կիսվելուց հետո հյուրերն անցան գործի սննդի ու պարենամթերքի բաշխմանը։ Ապրիլի 2-ից Վանաձորից, Սպիտակից, Գուգարքից, Ստեփանավանից, Տաշիրից եւ Թումանյանի տարածաշրջանից սահման մեկնած երկրաբաղ կամավորականների միության ներկայացուցիչների ընտանիքներին։ Պարենամթերքը ներառում էր բրինձ, մակարոնեղեն, ձեթ, շաքարավազ եւ այլն։ Բերել են, որպեսզի բաժանենք այն տղաների ընտանիքներին, ովքեր գտնում են այսօր մարտի դաշտ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր իրոք ում համար էս հողը սուրբ է։ Եվ գտնում եմ այդպիսի հայեր մեր հանրապետության տարածքում էլ կան, տարածքից դուրս էլ կան։ Ողջունում եմ այս միջոցառումը, իրոք հետաքրքիր է եւ հաճելի։ Սննդամթերքի բաշխման հետագա կազմակերպչական հարցերով կզբաղվի երկրաբաղ կամավորականների միությունը, իսկ ռուսաստանաբնակ մեր հայրենակիցները ուղևորվելու են Սևան, ապա կրկին Ռուսաստան։ Մարգարյանները վերջում հույս հայտնեցին, որ նախաձեռնությունը շարունակական կլինի։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Բանաձորյան օրեր։ Կանանցների բարձրացում հատկապես տեղական ինքնակառավարման ընտրովի մարմիններում Գերմանիայի միջազգային համագործակցության GIZ ընկերության համայնքների զարգացում հարավային Կովկասում ծրագրի շրջանակներում Վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի է ունեցել ցուցահանդես կին քաղաքական գործիչների լուսանկարներով։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում ցուցադրության դրված մոտ 3 տասնյակ լուսանկարներում կին քաղաքական գործիչներն են Հայաստանի տարբեր համայնքներից։ Աշխատանքային գործընթացը ներկայացնող այս լուսանկարները Միլատեշաևայի հարավային Կովկասի և Կասպիցովի տարածաշրջաններին նվիրված հավաքածուից են։ Լուսանկարներով ու դրանցից տեքստային նկարագրությամբ հեղինակը փորձել է բացահայտել ընթացիկ քաղաքականությունների ազդեցությունը մարդկային կյանքի վրա։ Ցուցահանդեսը գրում է կին քաղաքական գործիչների դերը և մասնակցության ընդլայնման հնարավորությունները տեղական ժողովրդավարության կայացման գործընթացում խորագիրը։ Ցուցահանդեսն անցկացվում Գերմանիայի միջազգային համագործակցություն GIZ ընկերության համայնքների զարգացում հարավային Կովկասում ծրագրի և Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության աջակցությամբ։ Սա փոքրիկ, այս ասած, ընդհանուր ծրագրի մեջ մի փոքրիկ մասնիկ է, կարելի ասել մշակութային մասնիկ է, որպեսզի մեր կանայք իրենց նկարներով ցուցահանդեսով նաև վարակենք մեր մյուս հայ կանանց աշխիներին, որպեսզի իրենք էլ ձգտեն դեպի տեղական իշխանություններ, դեպի տեղական ինքնակառավարման ընտրովի մարմիններ, որովհետև ցավոք սրտի այսօր մեր համայնքի ղեկավարները, կին համայնքի ղեկավարները ընդամենը 18-ն են, ավականիները մոտ 700-ի կարգի են, որը համարում ենք, որ քիչ է։ Եվ այն ծրագիրը, որ մենք իրականացնում ենք հիմա, ուղղված է նրան, որ կանայք բանիմաց, գրագետ, հետևողական աշխատանք տանեն գյուղական համայնքներում տեղական ժողովրդավարության զարգացման ուղղությամբ։ Այս ցուցահանդեսը ինձ ուրախացնում է նրանով, որ երբ որ նայում եմ տեղական ինքնակառավարման մարմիններում ընդգրկված կանանց դիմանկարներին կամ այն գործընթացներին, որտեղ իրենք կան, ես տեսնում եմ, թե ինչքան նպատակասլաց են նրանց դեմքերը։ Ես տեսնում եմ այդ դեմքերում ցանկություն ավելի լավ աշխատելու, ցանկություն ինչ-որ մի բան փոխելու մեր իրականության մեջ։ Ինչ լուսանկարել է Միլատեշաևանը հարցազրույցների միջոցով ծանոթացել է հերոսների կյանքին ու գործունեությանը, ապա միայն այն մահացրել նրանց առօրեական կյանքի մեկ պահը։ Մինչև ֆոտոսեսիան շատ երկար զրուցեց, որպեսզի հասկանա դիմացինի բնավորությունը, նրա կարողությունները, նրա ապագայի տեսլականը,
Քուրից հետո ինքը ընտրեց այն վայրերը, որտեղ պետք է լուսանկարվեինք եւ ասեմ, որ մոտ 3 ժամ տևեր այս գործընթացը եւ իրենք են ընտրությունը կատարել լուսանկարների։ Գուցե անհամեստ չի, բայց դուր են գալիս, այո, այո։ Ինչպես աշխատել ընտրողների հետ, ինչպես մասնակցել ընտրություններին եւ շատ ձայներ հավաքել։ Այս եւ նմանատիպ այլ հարցերի շուրջ առաջադրվող ինտեկնացուներին տրամադրվել է խորհրդատվություն, իսկ փորձի փոխանակման եւ ուսումնական այցելությունների նպատակով ծրագրի շահառուները մասնակցել են գիտաժողովների, այցելել Վրաստանի, Գերմանիայի եւ այլ երկրների այնպիսի համայնքներ, որոնք ղեկավարել են իգական սեռի ներկայացուցիչները, ցանոթացել են կառավարման ոճին ու պայմաններին, վերադարձել, ինչպես իրենք են ասում, գիտելիքների ու հմտությունների մեծ պաշարով։ Կրթում ենք, կարողություններն են զարգացնում, որպես իրենք կին լիդերներ իրենց համայնքներում աշխատելու համար, նաև նորերին ներգրավելու, ներխաշելու ընտրություններին գնալու, որպես իրենց համայնքներում ավականու համայնքի ղեկավարի թեկնածուներ դնեն եւ իրենց համայնքի զարգացմանը նպաստեն որպես կին լիդերներ։ Նախարարությունը ուշադրություն է դարձնում եւ ցանկացած միջազգային ծրագրերով այս կին տղամարդ հավասարության սկզբունքը ուզում ենք դնել, որպեսզի կանայք ներգրավված լինեն այս կին որոշումների կայացմանը քաղաքական մարմիններում ներգրավված լինեն։ Կինը քաղաքականության մեջ Գերմանիայում եւս ունի խնդիրներն ու խնդիրները։ Այնպես չի, որ իրենք շատ ավելի ազատ են, իրենք շատ ավելի համաշտակ են։ Մասնավորապես Բավարիայում ես այդ տեսա, մենք ընդեղ եղել ենք 10 համայնքում, գրեթե 10 համայնքներում, որտեղ ղեկավարները կանայք էին, որտեղ ավագանի անդամներ ունեին կանայք, բայց ես նաև նշեմ, որ մեր համայնքի ղեկավար կանայք շատ ավելի լավ են աշխատում, քան իրենք։ Իրենք ավելի լավ պայմաններում են աշխատում, մերոնք այդ նույն աշխատանքը կատարում են ավելի դժվար պայմաններում։ Առաջվայում 2016 թվականին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են եւ կանանց դերի կապակցությամբ մենք ունենք շատ լուրջ մոտեցումներ, ծրագրին աջակցում են նաեւ տարածքային նախարարությունը եւ եթե դուք տեսել եք, արդեն սեղանների վրա դրված է կանանց քաղաքական մասնակցությունը տեղական ինքնակառավարման համակարգում, այն ծրագրի 7 փոքր դրամաշնորների արդյունքները, որը կատարվել են մի շարք համայնքներում։ Կարծում եմ, որ այս ցուցահանդեսը պետք է նպաստի, որ ոչ միայն նրանք, ովքեր այսօր համայնքներում են, արդեն ընտրված որպես ավականու անդամ, մի մասը որպես համայնքի ղեկավարներ, ավելի ակտիվ մյուսներին ճանապարհ հարթեն, որպեսզի կանայք ավելանան։ Ցուցահանդեսի որոշ նկարները առաջին անգամ Թբիլիսիում ներկայացվել են 2014 թվականին, իսկ ամբողջ հավաքածուն ցուցադրվել է Երևանում անցած տարի։ Վանաձորում ցուցահանդեսի բացման արարողությանը ներկային ոչ միայն ծրագրի մասնակիցները, այլև մարզային համայնքային իշխանության ներկայացուցիչներ, արվեստասերներ ու հետաքրքրված այլանդիկ։ Ցուցահանդեսը Վանաձորում կլինի մինչև ապրիլի 30-ը։ Հերմինե Յավրյան, Արեն Աղավելյան, Վանաձորյան օրեր։ Վաղը ապրիլի 24-ն է, Հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցի օրը։ 101 տարի անցել Թուրքիի եղերագործությունից, սակայն ոչրի հեղինակն անպատիժ է, ուստի պատմության մուտաճերը շարունակում են կրկնվել աշխարհի տարբեր ծայրերում։ Մեկ դարի վեր հայ ժողովրդի սերունդները, սակայն ոչրի արդարհատուցում են պահանջում։ Շուրջ 25 երկիր, Ամերիկայի 44 նահանգ ու միջազգային կազմակերպություններ դատապարտել են հայոց եղեռնը, երևույթը որակելով որպես ցեղասպանություն։ Ինչպես հանրապետության մի շարք քաղաքներում, այնպես էլ Վանաձորում այսօր երեկոյան կլինի ջահերով երթ դեպի Մարիամ Աստվածածին եկեղեցու բակ դեպի ցեղասպանության զոհերի հուշակոթող։ Երթը կշարունակվի նաև վաղը։ Վանաձորում նախատեսված են հայոց ցեղասպանությունը դատապարտող մի քանի տասնյակ միջոցառումներ։ Այս տարի դրանց խորագրին ավելացել են նաև Արցախի սահմանին արյունոտ ապրիլի հերթական զոհվածների հիշատակները։ Վանաձորի քաղաքապետ Արանի կամերային երգչախմբի համերգը նվիրվեց տղերքին, որոնք չկան։ թվական հայոց ցեղասպանություն, 101 տարվա բաղադրության միրողություն ու 1.5 միլիոն հայ նահատակ։ Այսօր Վանաձորի քաղաքապետարանի կամերային երգչախմբի երգերը, սակայն, լալահ առաջ չեն։ Այո, մենք հիշում ենք մեր ազգի զանգվածային սպանությունը, որը եղերն են կոչում, բայց եւ չենք ընկճվում, այլ հառնում ենք Փյունիկի պես հանուն պահանջատիրության ու արդար դատաստանի։ Ոնց կարող է լալկան երկեր լինեն, եթե այդ մարդիկ իրոք պայքարել են, կռիվ են տվել,
եթե անգամ զոհված կան մարդիկ եւ իրոքան, դրանք այնպես չեն զոհվել լացվելով, նրանք պայքարել են մինչև վերջի շունչը, դա մեր ազգին բնորոշ հատկություն է, հայրենասիրական, հույսի լույսի երգեր եւ հիշելու, remember, որ հիշում ենք մենք։ Նապացույցներ այն բանի, որ ոճրի հարյուրամյա վաղեմությունը բնավ չի կարող կատարել հայրենիքի հանդեպ ունեցած մեր սերը, պարտավորություններն ու պահանջատիրությունը։ Ավելին, հայ ժողովուրդն ավելի պահանջատար է դարձել իր կորուսյալ հայրենիքի նկատմամբ, անմեղ նահատակների արյան հատուցումն առնելու և, ինչպես բանաստեղծն է ասում, անցել են լռելու ժամանակները, հիմա էլ լռենք։ Վարայրից մինչև Սարդարաբատ մենք հաղթել ենք մեռնելով ու հիմա ապացուցում ենք, որ պիտի մենք հաղթենք ապրելով։ Միջոցառումը հուզեց և այս անգամ ևս կատարումը ամեն ինչ իր տեղում էր։ Շատ շնորհակալություն երգչախմբին և նրա ղեկավարին։ Սրանք պատառիկներ են ցեղասպանության 101-րդ տարելիցին նվիրված համերգային ծրագրից, իսկ ամբողջական տեսանյութը կարող եք դիտել ապրիլի 24-ի մոլորակի հատուկ թողարկման ընթացքում։ Եվս մեկ անգամ հիշում ենք և պահանջում, այսքանը Վանաձորյան օրերի այս թողարկման համար, կհանդիպենք ժամերանց մոլորակի տաղավարում, իսկ դուք հետևեք Ֆորտունայի եթերային ընթացքին առայժմ։